Իլյասը կռիվ արի, շուտ արա։ Եղավ, լավ։ Ալո, ալո, Սևո, տղերքին ասամ Իլյասը կապեպեի մոտ կռիվ անում, շուտ արա, թող գան։ Լավ։ Սմբո, Սմբո ջան, տղերքին ասամ Իլյասը կռիվ անում կապեպեի մոտ, շուտ եկեք ապե, շուտ։ Լավ։ Ախպեր իր համար իր տեղը նստած էր։ Եկե ասել է հե, յանմտը ինչ կար, որ նենց վաշտի դեմը ներողություն խնդրել տվիք մարդու։ Կամ խես ասե ախպերներդ հետը թո բուշլատ բերե։ Ընկերոջդ հարցին նոր պատասխան տվի, քեզի բավարարեց։ Ընկերոջս հարցին չպատասխանիր։ Դե հարգանք ունեցի, սպասի իր հարցին կպատասխանեմ, հետո հարց կտաս։ Հա, պատասխանի։ Յանի մի դե հա պատասխանի։ Յանի են, որ ես իմ ասելիքը ասի, հիմա դու ասա։ Բայց մեկը մյուսի հետ вообще կապ չունի, դու вообще պես կխոսաս։ Յանի ոնց։ Յանի են, որ մի բանım սկզբից սկսես, հետո ուրիշ բան նկատի կունենաս։ Անցած եղն, ես ձեր ավտոս տեղից հանեք, սկի իմ ավտոյից տեղն է։ Իմ ուքանը ո՞րն է, ազատ տեղեր կանգնել են։ Ապրես, դիտիկ ընկերոջդ բացատրես, որ հասկանար ուրիշին տեղից հանելը ճիշտ չէ։ Ինչ կվերաբերվի բուշլատին, Րդոն հասնող տղա է ու կուզե իրա վաշտի տեղուն հասած եղնի։ Բայց դու ինչ ես ասե ախպերներիդ ասա հետները բերեն։ Կամ դու вообще ինչ իրավունք ունես տես բան ասես։ Թոլը տոնը դիչի ծրա։ Նոր ախպերդ հարց տվեց, նորից կկերկնեմ, հարգանք ունեցի, սպասի։ Դու ուզում ես ասես անհասկացող, է մարա։ Թոլը ձեռն է դա։ Արի ասում այդ տղա։ Ժամադրանցեք կալ գնա, Երևանում գնա, վտանգնա, վտանգնա։ Մենակ չսես էլ որ այդ հետը բերել էր որ իրար հետ պես ոնց խաղան։ Ժամադրանցեք կալ գնա, Երևանում գնա, վտանգնա, վտանգնա, Երևանում գնա, վտանգնա։